Հələ մի հատ դասերդ բաց հանրահաշիվ է։ Անին ուներ մեկ խնձոր։ Մեկը տվեց Արամին, քանի խնձոր մնաց Անիի մոտ։ Երկու։ Աչա, ասում եմ, Անին ուներ մեկ խնձոր։ Մեկը տվեց Արամին, քանի խնձոր մնաց այդ աղջկա մոտ։ 3000։ Աչի, 1000 ունես, 1000 ես տվեցի քեզ, մոտդ ինչքան մնաց։ 1000։ 2000։ Ինչու՞։ Ինչու 3000։ 2000։ Գրի։ Տնայիններդ շուտ հրատենամ ինչ են քեզ տվել։ 2x գումարած 4x հանած 3x գումարած 1 միլիարդ y, հանած Վազգեն պապիկու յաղիքը գումարած Սուսան տատի սրտի աշխատանքի ռիթմը, հանած Վազգեն պապիկի լաթիկը գումարած Սուսան ձյաձյայի բեղերը, հանած YX գումարած հանած Վազգեն ձյաձյայի ձախ։ Էսի ինչ ա։ Էսի 5-րդ դասարանի բան է, ես մի հատ ուզում եմ հասկանալ։ Նկարի ղրկի տատու։ Տատը դե էսի Շումախերը պետք է լինի, որ մուծի, լուծի։ Էսի կգնաս կասես խտացված ինֆորմացիա է ինչ որ, էսի մեր տարիքի բան չի մաման ասում։ Կամ էլ հարցն է սխալ գրած։ Աստե կարող ստե եթե կուրյաղիքը սկզբում լիներ, հետո տատի ճնշման աշխատանքը, կարող է մի քիչ գլուխ անեի։ Երեխու տալու բան է, էսի։ Ղրկի տատուդ։